Միանում ենք մեր ժողովրդին, կիսում ենք գաղափարները ժողովրդի դեմ ենք Սերժ Սարգսյանի իշխանությանը, կոչ ենք անում, որ բոլորն էլ միանան։ Հետավախություն չունեք, որ հետագայում աշխատանքից կարող եք զատ։ Մենք չենք վախենում աշխատանքից հեռացնելու այդ կապված հարցում։ Մենք կառավարությունը տենց բան կվարվի մեր հետ էլի։ Ու եթե պետք է հեռացնեն, որ մենք գաղափարերով միավորվել ենք այսքան ժողովուրդ իրար հետ, ուրեմն թող հեռացնեն աշխատանքից, ինչ ասեմ։ Մենք դիմել ենք գործադուլին մեր բարեկեցիկ ապագայի համար։ Մենք ուզում ենք ժողովրդին կոչանենք, որ դուրս գան փողոց ավելի լավ ապագայի համար, խաղաղ ցույցեր կազմակերպելու համար։ Տեսանք, որ բռնություն էին կիրառում քաղաքացիների նկատմամբ, ինչ կասեք այդ մասին, որպես շատ վատա, որ բռնություն են կատարում, բնականաբար։ Դե ինչը վերաբերում է ժողովրդի այն շարժման, ինչ որ հիմա տեղի ունենում, բոլորից ներկայությամբ մենք մասնակից ենք այդ բոլոր բաներին, որովհետև արդեն բաժակը լցվել է, դաժե թափվում է ամեն ինչից, ու կառավարության վերաբերմունքը ժողովրդին կոնկրետ իմ կարծիքն եմ ասում, իհարկե սխալ եմ համարում, որտեվ ավելի շուտ, ավելի լավ պայմաններում իրանց բոլոր հարցերը կազմակերպեցին ենց, որ հիմա սահմանադրությունով մենք դուսագալի սխալ ենք անեմ, այն դեպքում, որ սահմանադրությունը շուտվանից հարմարացրեցին իրանց հետագա քայլերին։ Պիտի ճիշտ ու սխալը կարողանանք իրարից շորնութացը չխառնենք իրար, մարդիկ բարի շատ ազնի նպատակներով պահանջները ներկայացում, հարկավոր է պահանջներնս լսել, պահանջներին հարցերին լուծում տալ։ Իսկ ինչը վերաբերում է նրան, որ ասենք ժողովրդի ներգայացուցիչի ու կառավարության ղեկավարի մեջ երկխոսությունը տեղի չունենում, միանշանակ չեր ունենա, որտեղ մեր պահանջը ծավալի ազնվի վա, իրանք այդ բոլոր բաները գնահատում են սահմանադրության տեսանկյունից։ Սահմանադրության մենք արկը խանգարում ենք, փողոց ենք փակում, ես չգիտեմ, ուրիշ բաներ ենք, մենք ուրիշ ճար չունենք, պրոստը մեզ բերե հասել են այդ աշխանի, որ մենք արդեն ստիված ինչ-որ ավելորդ գուցե և ավելորդ քայլեր ենք անում, բայց ճարահատյալ, սոված մարդը հացի է ձգտում, մեկ-մեկ է գողություն անում։ Դուք ինչ եք կարծում, արդյոք Սերժ Սարգսյանը զիջումների կգնա։ Սերժ Սարգսյանը պետք է, որ զիջումների գնա, թող մի հատ էլ նստեն, ասենք, մի հատ էլ բանակցություններ վարեն, պետք է այդքան շուտ, ասենք, բանակցություններից հրաժարվելը, իրենք շատ շուտ, ասենք, բանակցություններից հրաժարվեցին, դուրս եկան, այդ ձևով չի լինում։ Ձեզ չի հուսահատեցնում, որ շարժման այդ գլխավոր դեմքերին բոլորին ձերբակալել են ու նորություն էլ չկա դիքով։ Դե մեր երկրում հետո արդեն բնական բան ա դառել, չգիտենք։ Մեզ թվում է ավելի շատ տենց ժողովրդին գրգռում են, որովհետև ասենք ժողովուրդը ավելի շատ միանում է, ասենք հանրահավաքին, ցանկալի կլինի, որ ասենք տենց բաներ չլինի, ժողովուրդը ավելի խաղաղ ճանապարհով ենք, մենք կոչ ենք անում խաղաղ ճանապարհով։ Նիկոլ Փաշինյանը ժողովրդին միջ համախմբած էր պահում, չէր թողում, որ անկարգություններ տեղ ունենար։ Իսկ հիմա Նիկոլ Փաշինյանին բռնեցին, ժողովրդին ավելի կատաղացրեցին։ Ինքն էր միշտ հանգստացնում ժողովրդին, ոստիկանումերն է, մեր կողքին է, ոչ մի խուլիգանություն չլինի, հիմա արդեն անկանոն վիճակ է տեղի ունենալու։ Մենք փորձում ենք մեր մասնիկը դնենք այս գործի մեջ, հուսանք ամեն ինչ լավ կլինի։ Ձեզ չի հուսահատեցնում այն, որ Նիկոլ Փաշինյանին ձերբակալել են, չէ՞ կարծում արդյոք առանց նրա կհաջողի ժողովրդին առաջ։ Քանի որ ժողովուրդը միասնական է, բոլորս իրար հետ ենք, ինձ թվում է մենք կհասնենք այդ ամեն ինչին, ինչին ձգտում ենք, ու կփորձենք Նիկոլ Փաշինյանին օգնել։ Կարծում եք գործադուլն արդյունք կտա։ Ինձ թվում է կտա, կփորձենք տալ։ Այդ կապ չունի, որ ինչ-որ մեկին ձերբակալել են, ավելի համախմբում ժողովուրդը, ավելի միայն առաջ, այս կառավարությանը վերջ, արդեն իրանց մայրամուտի եկել է, Սերժ Սարգսյանը եկել իր կառավարության մայրամուտի եկել է։